Ողջույն։ Ֆակտոր TV-ի տաղավարում այսօր զրուցելու են քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Սկսենք ցեղասպանության օրվա խորհրդից, բայց անցած տարվանից, պարոն Բաղդասարյան, 1 տարի առաջ ցեղասպանության գործոնը ինչ դեր խաղաց այդ իրադարձությունների վրա, հատկապես որ կարծիքներին հնչում, թե ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդում չպետք է հնչեն մերժիչ Սերժին կարգախոսները։ Ունեցավ որոշակի դեր։ Մեծ դեր չունեցավ, ըստ երևույթին դեր ունեցավ միայն Սերժ Սարգսյանի հրաժարականի օրվա ընտրության հարցում։ Այո, այդ գործոնը կար, եթե դա չլիներ, կարող էր, ասենք, հրաժարականը լինել, ասենք, ապրիլի 24-ին կամ ապրիլի 25-ին, բայց այո, ըստ երևույթին այդպիսի գործոն էլ կար, որ շատ տգեղ կստացվեր, եթե ցեղասպանության զոհերի հիշատակի օրը ծիծեռնակաբերդում այդպիսի ելույթներ հնչեին։ Գուցե Սերժ Սարգսյանը նաև դա է հաշվի առել, մինչև ապրիլի 24-ը հրաժարական տալու հարցում, բայց էական ոչինչ չէր փոխելու օրվա ընտրությունը, միևնույն է, արդեն կախ որոշված էր նրա հրաժարականը, գործընթացը կար եւ այստեղ ուղղակի 1-2 օրվա տարբերություն կարող է լինել։ Իսկ անցած 1 տարվա ընթացքում նոր իշխանությունները ցեղասպանության ընդունման հարցում, ընդհանրապես այդ ճանաչելի դարձնելու հարցում, ինչ որ քայլեր արել են, ինչ նկատելի քայլեր եք տեսել։ Նկատելի քայլերը, եթե մենք դատելու լինենք ըստ միջազգային ճանաչման ասպարեզում ձեր մերած հաջողությունից, ու Իտալիայի խորհրդարանը օրինակ վերջերս ընդունեց բանաձև, որով կառավարությունը կոչ էր անում ընդունել հայոց ցեղասպանությունը, խորհրդարանը ինքը ընդունել էր 2000 թվականին։ Ես նկատի ունեմ, որ Հայաստանի նոր իշխանությունները նույնպես աշխատում են այդ ուղղությամբ, գուցե դա ամենակարևոր մեր առաջնահերթությունը չեն համարում, բայց ակնհայտ է, որ այդ ուղղությամբ աշխատանքները տարվում են եւ տարվելու են անկախ նրանից, թե որ քաղաքական ուժը կլինի Հայաստանում իշխանություն, որովհետեւ դա ոչ միայն դա ինքնանպատակ չի ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Մենք հասկանում ենք, որ դա ընդհանրապես ցեղասպանությունների կանխարգելման հարցի լուծում է նաեւ մեր դեպքում, հա, այլևս երբեքը, որ երբեք այլևս դա տեղի չունենա, այնպես որ դա ներքաղաքական խնդիր չի միայն, որ այս իշխանությունները դրանով զբաղվեն կամ չզբաղվեն, ցանկացած իշխանություն զբաղվելու է դրանով։ Ինչ օրակարգ ընդհանրապես պետք է զբաղեցնի այդ հարցը Հայաստանի իշխանությունների օրակարգում, ինչտեղ պետք է զբաղեցնի։ Կարևորագույն տեղ պետք է զբաղեցնի մի քանի առումներով։ Նախ, որովհետև դա կանխարգելիչ կարևոր նշանակություն ունի, դա այն եզակի հարցերից է, որ Հայաստանի ձայնը ամբողջ աշխարհում միջազգային հանրության շրջանակներում կարող է լսելի դարձնել, մեր դերը կարևորել, դա շատ կարևոր է հայ-թուրքական հարաբերությունների առումը, որովհետև այդտեղ այդ խնդիրը կա եւ հասկանում ենք, որ քանի դեռ այդ հարցը չի լուծվել, քանի դեռ Թուրքիան չի հրաժարվել մեր ժողականությունից, մենք հարաբերությունների կարգավորում չենք ունենալու։ Եվ կարևոր է նաև Հայաստան-Սփյուռք հարաբերությունների զարգացման տեսանկյունից, որովհետև Սփյուռքի համար չափազանց կարևոր է ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ այդ նպատակն է հաճախ, որ համախմբում է Սփյուռքին։ Իդեպ 3 լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը նույնպես ասաց, որ Իտալիայի խորհրդարանն է ընդունում հայոց ցեղասպանությունը, եւ նաեւ Նիկոլ Փաշինյանի օգտին նախկին իշխանությունների կողմից քննադատություններ են հնչում, թե ինչու ԵԽՎ-ում ելույթ ունեցավ անդրադարձավ տարբեր հարցերին, բայց այդ հարցը չշոշափեց։ Ես կարծում եմ, Նիկոլ Փաշինյանը ինքը պիտի պարզաբանի դա, ես չեմ կարծում, թե նրա ելույթում այդ հարցը չընդգրկելը այդպես մի շատ կարևոր ուղերձ է եւ ցույց է տալիս նրա դիրքորոշումը ցեղասպանության ճանաչման վերաբերյալ։ Ես այդպես չէի ասի։ Կոնկրետ թե ինչու այդ ելույթում այդ հարցը չի բարձրացվել, գուցե ինքը ինչ որ առիթով կպատասխանի։ Անդրադառնանք նաեւ համահայկական այլ խնդիրների, մասնավորապես այս անգամ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացներին։ Ապրիլի 15-ին Մոսկվայում 3 երկրների արտգործնախարարների, Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի հանդիպումից հետո Ադրբեջանի արտգործնախարարը այսպիսի հայտարարություն էր արել, թե Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի նախարարների արտգործնախարարների հանդիպմանը քննարկումներ ծավալվել են այն պլանի շուրջ, որը 2016-ին առաջարկել էր Ռուսաստանը, խոսքը հավանաբար Լավրովյան պլանին է վերաբերում։ Եւ Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը ասելության չի հերքել, որ այդ հարցը քննարկվել է, ասել է, որ տարբեր հարցեր են քննարկել եւ որ սեղանին որևէ փաստաթուղթ այժմ դրա չի։ Փաստորեն Ռուսաստանը նորից փորձում է ակտիվացնել, հա, այդ պլանը, այսպես ասած, Լավրովյան կոչված։ Ռուսաստանը միշտ ակտիվ է եղել եւ հիմա փորձում է գուցե ակտիվացնել իր դեր
դերակատարում հատուկ ընդգծել իր առանձնահատուկ դերակատարումը, դա նորություն չէ։ Քննարկել իհարկե բանակցությունների սեղանի շուրջ կարելի է ցանկացած հարց, քննարկել այլ բան է, այո, կոնկրետ փաստաթղթի շուրջ բանակցություններ ծավալել այլ հարց, որտեղ երբ դու հարցը քննարկում ես, դա ընդամենը քննարկում է, երբ սեղանին դրված է փաստաթուղթ, դա արդեն բանակցություն է։ Այդ հարցի շուրջ, որքան ես հասկացա, բանակցություններ չեն ընթանում, անգամ մադրիդյան սկզբունքների շուրջ, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինքը ասաց, որ դեռ մենք պիտի հստակեցնենք, թե մադրիդյան սկզբունքներ ասելով այդ 3 սկզբունքների եւ 6 տարերը, դրանցից յուրաքանչյուրը կողմերից յուրաքանչյուրը ինչպես է պատկերացնում։ Այսինքն, քանի դեռ այդ հստակեցումը չկա, մենք անգամ մադրիդյան սկզբունքները դեռ վերջնականապես չենք ընդունել։ Պիտի հասկանանք, թե Ադրբեջանը ինչ է հասկանում, օրինակ, Արցախի ինքնորոշման իրավունք ասելով, մենք ինչ ենք հասկանում Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ասելով, եւ երբ որ կողմերի դիրքորոշումները հստակեցվեն, նոր միայն կարելի է խոսել բանակցությունների մասին։ Հավանաբար հենց այդ խնդրին է անդրադառնում նաև Մամեդյարովի խոսքի շարունակությունը, որտեղ նա ասում է, թե Հայաստանը առաջ էր քաշում կարգավիճակի եւ անվտանգության հարցերը, մենք էլ առաջին հերթին շեշտադրում ենք օկուպացված տարածքներից հայկական զորքերի դուրսբերումն ու տեղահանվածների վերադարձը հայրենի հողեր։ Համատեղելի են երկկողմանի այս հարցերը։ Կարծում եմ, այո, իհարկե համատեղելի են։ Համատեղելի են, որովհետեւ երբ մենք ասում ենք, որ Արցախը պիտի լինի անկախ, բացառված է, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, ինչու ենք հենց այդպես ասում, դա էլ ինքնանպատակ չի, որովհետև դա անվտանգության շատ ավելի բարձր երաշխիքներ է տալիս Արցախին, այսինքն Արցախի անվտանգություն պահանջելը, Արցախի անկախություն պահանջելը ելնում է անվտանգության նկատառումներից, երբ նրանք ասում են, որ մենք էլ պիտի մեր տարածքները վերադարձնենք, մենք պիտի հասկանանք, որ այդ տարածքները մեզ համար նաև անվտանգության գոտի են, որը հարկեղած դեպքում կարելի է նաև ընդլայնել, եթե վտանգը շատ մեծանա, այսինքն դրանք փոխկապակցված հարցեր են։ Ելնելով Մամեդյարովի այս հայտարարությունից, կա դրա տակ թաքնված արդեն որոշակի ինչ-որ խնդիր կամ ապագային միտված ինչ-որ հարցերի քննարկման շրջանակ, որը հետո կարող են նոր փաստաթուղթ դառնալ։ Կա նման հեռանկար ելնելով այս հայտարարությունից, կարող ենք ասել։ Նման հեռանկար կլիներ այն դեպքում, եթե Ադրբեջանը հայտարարեր, որ ինքը նույնպես պատրաստ է փոխզիջման եւ հստակեցներ, թե փոխզիջում ասելով ինչ նկատի ունի, որովհետեւ այն հիմա ինչ հիմա իրենք փոխսիջում ասելով հասկանում են, դա ուղղակի անհեթեթ է, իրենք փոխսիջում ասելով հասկանում են Արցախին բարձր ինքնավարություն, այսինքն իրենք Արցախին առաջարկում են մի կարգավիճակ, որը Արցախի ներկա փաստացի կարգավիճակից շատ ավելի ցածր է, դա փոխսիջում չի, դա ծիծաղելի է, մենք պիտի հասկանանք, թե իրենք ինչ կարող են զիջել, նոր միայն դրանից հետո մենք խոսենք, թե մենք ինչ կարող ենք զիջել։ Դա շատ բարդ հարց է, դատելով հարցի խնդրահարույց լինել, ըստ երևույթին դեռ շատ հեռու է, հա, դրա հստակեցումը։ Բանակցությունների ամենամեծ քնչիրը հենց դա է, դրա համար էլ բանակցությունները արդեն 10 տարուց ավել ըստ էության տեղապտույտի մեջ են, անընդհատ խոսում են, քննարկում են տարբեր փաստաթղթեր, տարբեր սկզբունքներ, եւ միևնույն է, մերյալ կետից առաջ չի շարժվում ըստ էության բանակցային գործընթացը, որովհետև Ադրբեջանը իր զիջումները չի հստակեցնում, ավելին ըստ էության հայտարարում է, որ որևէ զիջման պատրաստ չէ, եւ ագրեսիվ ռետորաբանություն է բանեցնում, հա, ասում են նույնիսկ Երևանի խանություն, հա, այսպիսի բաներ, դա է պատճառը, իրենք պիտի հստակեցնեն իրենց զիջումների այն փաթեթը, որ իրենք պատրաստ են, որից հետո միայն մերյալ կետից բանակցությունները կշարժվեն։ Անդրադառնանք նաև ներքաղաքական խնդիրներին, պարոն Բաղդասարյան լրացավ հեղափոխության 1 տարին։ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, որ Հայաստանը կունենա անկախ իրավական համակարգ, իրավապահ մարմինները չեն ենթարկվի որևէ մի կառույցի։ Կարող ենք մենք ասել, որ իշխանությունները չունեն գայթակղություն այսօր միջամտելու հատկապես ԱՄԿ-ի և քաղաքականության հետ որոշակի առնչություն ունեցող գործերին, և մեր իրավապահ համակարգը լիարժեք անկախ է։ Իհարկե այդպիսի գայթակղություն կա, իհարկե ցանկացած իշխանություն այդպիսի գայթակղություն ունենալու է, եւ ոչ միայն այդ հարցում, ցանկացած իշխանություն գայթակղություն է ունենալու սահմանափակել խոսքի ազատությունը, հա, տնտեսական ինչ-որ մծակներ ստեղծել իր համար, այդ գայթակղությունները միշտ լինելու են,
կարևոր է իշխանությունների վճռականությունը, որ չտրվեն այդ գայթակղություններին։ Հիմա այդպիսի միտում, այո, կա, այնպես չի, որ ամեն ինչ լավ է երկրում։ Իշխանությունների կողմից կա։ Ո՞ր միտումը։ Միտումը կա, ոչ, այդ գայթակղություններին դիմակայելու, դիմանալու։ Ես դա տեսնում եմ, թե երևում է նաև գայթակղությունը, բայց երևում է նաև իշխանությունների քաղաքական կամքը չտրվել այդ գայթակղություններին։ Երբ է երևում գայթակղությունը, երբ է դրսևորվել, երբ է երևում։ Միշտ երևում է, երբ որ իշխանական շրջանակներից օրինակ փորձել են առնում ճնշումներ գործադրել այս կամ այն լրատվամիջոցի նկատմամբ, օրինակ երբ որ փորձել են առնում միջամտել տնտեսական գործընթացներին, երբ որ հնչեղ քրեական գործերի մեջ նրա մեկնաբանություններում քաղաքական երանգներ են տրվում, այսինքն այդ գայթակղությունը միշտ երևում է։ Բայց երևում է նաև, որ Նիկոլ Փաշինյան ինքը հասկանում է դրա վտանգները եւ ամեն առիթով ասում է, որ սա չի լինելու, ես հստակ ասում եմ, չէ՞ որ այդ ուղերձները նաև իր թիմին են ուղղված։ Նա ամեն ինչ վերահսկել չի կարող անձամբ, բայց այդպիսի ուղերձներով կարող է իր թիմի անդամներին տեղը դնել նրանց այն դեպքում, եթե նրանք փորձում են այդ կարմիր գծերը անցնել։ Վարչապետի ազգային անվտանգության ծառայության ու ՀԿՑ ղեկավարների խոսակցության այդ գաղտնալսումը հրապարակվել, դուք բովանդակությունը կհիշեք։ Դա պարզապես եզակի դրվագ էր, թե հերթական դրվագ էր։ Ես չեմ կարող ասել, ինքը շատ բացասական դրվագ էր եւ շատ հարվածեց իշխանությունների իմիջին, բայց նաեւ դրական էր այն իմաստով, որ դա առիթ դարձավ եւ հասարակության մեջ շատ լայն քննարկումներ ծավալվեցին։ Եվ բոլորը գնահատեցին դա հենց այդպես, մեծ մասը գնահատեց այնպես, որ դա անթույլատրելի է, չի կարելի այդպիսի բան անել, եւ դա այդ դրական էր։ Ուրիշ օրինակներ կան, թե չկան, չգիտեմ։ Ենթադրում եմ, որ հաճախ ինչ որ դատավորներ, ինչ որ հակնիչեր կփորձեն գուցե իշխանություններին դուր գալու համար, հա, իրենց նախաձեռնությամբ, այդպես հռոմի կապից ավելի կաթոլիկ լինել, ինչ որ ծառայություններ մատուցել իշխանությունին, կլինեն ազատ։ Բայց ես չեմ կարծում, թե դա միտում է, եւ չեմ կարծում, թե դա իշխանությունները հատուկ այդպիսի միջավայր են ստեղծում։ Առողջապահության փոխնախարար Արսեն Դավթյանի ձերբակալությունը կաշառք վերցնելու պահին եւ ՊՎԾ-ում տեղի ունեցող այդ գործընթացները, դրանք ինչպես դուք կբնութագրեք դրանք այդ կոնտեքստում, որ համակարգը, որ կոռուպցիա անտարապես չկա Հայաստանում, համակարգված կոռուպցիա չկա։ Այո, կոռուպցիա իհարկե կա Հայաստանում, ոչ միտեղ չի վերացել, բայց կոնկրետ այդ ձեր նշած դեպքերը հենց վկայում են այն մասին, որ համակարգված կոռուպցիա չկա, համակարգային կոռուպցիա չկա, որովհետև եթե լիներ համակարգային կոռուպցիա, ես հավատացնում եմ ձեզ, այս դեպքերը համակարգային չէին, թե ոչ, նորից բացատրելով անմեղության կախավարկածը, քանի որ հաստատված չի քննության փուլում։ Ես բացատրեմ, ինչ եմ ուզում ասել։ Եթե սա համակարգային կոռուպցիա լիներ, մենք այդ հարցերի մաս չէինք էլ տեղեկանա, այդ խնդիրները կկարգավորվեին փակ դռների հետևում, հա, ինչ որտեղ նախագահականում չէին էլ բացահայտվի, որովհետև տեսեք, անցած 10 տարիների ընթացքում, ասենք մենք բոլորս գիտենք, չէ՞, համակարգային ահավոր կոռուպցիա կար, բայց ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որի կոռուպցիան բացահայտվել է, Խաչիկյանն էր, հա, ավելի բարձրաստիճան պաշտոնյա չի եղել։ Ինչու՞ չի եղել, չկային այդ կոռուպցիոներները, չէ՞ որ բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները, չասենք բոլորը, 90%-ը դոլարային միլիոնատերեր էին, բայց չէի բացահայտվել, որտեվ համակարգային կոռուպցիա կար։ Հիմա չկա համակարգային կոռուպցիա, եւ դրա վկայությունը հենց այն է, որ իշխանական թիմի ներկայացուցիչներին, բարձրաստիճան պաշտոնյաներին այդպիսի մեղադրանքներ են ներկայացում, դա որևէ կերպ չի կոչվում, չի փակվում։ Նախորդ ձեր պատասխանից, երբ որ ասում եք, դա նաև մեսիջ է ուղված իր թիմակիցներին, սա նույնպես կարելի է նաև այդ կոնտեքստում դիտարկել։ Ես կարծում եմ, դա վաղուց պիտի գիտակցեին այդ թիմի անդամները, վաղուց պիտի հասկանային, որ այդ ժամանակը անցել է, եթե որևէ մեկը մտել է իշխանության մեջ, որ հարստանա, չի կարողանալու։ Սա իրենք պիտի հասկանային, ովքեր չեն հասկանում, այո, հայտնվում են անմիջապես այդ վիճակում, բայց պիտի որ վաղուց հասկացած լինեին, հակառակ դեպքում իշխանության համակարգում գործ չունեն անելու։ Հասկանում եք, խնդիրը կոռուպցիա չի, ցանկացած այդպիսի մեկը հարված է հասցնում իշխանություններին, հարված է հասցնում կառավարությանը, հարված է հասցնում պետությանը, եւ հասարակությունը տեսնելով դա հիասթափվում է շատ բանից, հուսալքվում է, ասում է, եթե անգամ մեր բերած իշխանության ներսում են այդպիսի բաներ կատարել, ուրեմն այլ փրկության հույս չկա, վերջ, պիտի թողնել գնալ։ Այսինքն այդ ցանկտեկուս ամենաչնչին կոռուպցիոն դեմք շատ լուրջ հարված է հասցնում երկրին։ Նիկոլ Փաշինյանը անցած տարի հայտարարեց, որ ինքը ունի կախարդական փայտիկ տնտեսությունը եւ ընդհանրապես երկիրը զարգացնելու համար, եւ որ դա զրո կոռուպցիան է։ Մեկ տարի անց հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը տիրապետում է այդ գործիքին այսօր։
Ես կարծում եմ, որ իհարկե 0% կոռուպցիային մենք չենք հասել, եւ ես կարծում եմ, որ հիմա մենք ամենակարևոր փուլում ենք, երբ որ Հայաստանը դարձել է ժողովրդավարական երկիր, դա ակնհայտ է, որովհետեւ գիտեք ինչու եմ ասում, ժողովրդավարությունը այն չի, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա չի ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը այն է, երբ ժողովուրդն է որոշում, թե ում պիտի պատկանի իշխանություն։ Հիմա Հայաստանում այդ վիճակը արդեն կա։ Երկրորդ փուլում այդ քաղաքական ժողովրդավարությունը պիտի տնտեսական պտուղներ բերի։ Տնտեսական հեղափոխություն են հրճակել իշխանությունը։ Դուք ինչ բարեփոխումներ եք տեսել այս ընթացքում տնտեսության մեջ։ Տնտեսության զարգացման ուղղված։ Տնտեսական զարգացման ուղղված հիմնական բարեփոխումները պիտի լինեն նրանք, որ բոլորը պիտի լինեն օրենքի առջև հավասար, պիտի մենաշնորներ չլինեն, եւ դա պիտի հանգեցնի ներդրումների աճի, հա, սա է, որ պիտի հետո օրենսդրորեն, յուրաքանչյուր դեպքում օրենքները բարելավեն, բարեփոխվեն։ Դուք ասում եք պիտի, այո, ասում եմ պիտի, որովհետև արված քայլերը շատ քիչ են, շատ փոքր են, այսինքն կա հստակ քաղաքական նպատակը, կա ճանապարհը, որով պիտի գնանք, եւ կան այն քայլերը, որոնք սավոք սրտի արվում են շատ դանդաղ, արվում են շատ թերի, դրա համար էլ շոշափելի արդյունքներ մենք չենք տեսնում, բայց ուղղությունը, որ երկիրը ընթանում է ճիշտ ուղությամբ, դա ակնհայտ է։ Ուրիշ բան, որ բոլորը դժգոհ են տեմպերից եւ արդարացի է այդ դժգոհությունը։ Ինչու է դանդաղում այդ բարեփոխումների ու զարգացման տեմպերը, որովհետեւ գործադիր եւ օրենսդիր իշխանությունների կազմը չի կարողանում դա ապահովել։ Խնդիրը որտեղ է։ Մի քանի խնդիրներ կան։ Նախ թաքցնել պետք չի, հա, գործադիր իշխանության ներսում պրոֆեսիոնալիզմի պակասը շատ դեպքերում ակնհայտ է։ Երկրորդ, խանգարողները չափազանց շատ են։ Եվ դրսից, եւ ներսից, այսինքն այն դիմադրությունը, ես կարծում եմ, մի տարի առաջ այսօրվա իշխանությունները չէին պատկերացնում այդ դիմադրության թափը, դիմադրության ծավալները, որտեղ դիմադրությունը ամեն տեղից է, ու միայն նախկին իշխանությունները չեն, դա նաեւ այն նախկին տնտեսվարողներն են, ովքեր գուցե հարկայինին, հա, ինչ որ գումարներ տալով մի մասը ստվերում էին թողնում, ասենք դիմադրում են նրանք, ովքեր ինչ որ ապօրինի սխեմաներով բիզնես էին իրականացնում, հարմարվել էին այդ իրավիճակին, դիմադրում են բոլոր նրանք, ովքեր թեկուս չգիտեմ են դպրոցների մանկապարտեզների տնօրեններ, ովքեր հա ինչ-որ մի կոպեկ բան այստեղից այնտեղից փախցնում են, հիմա չեն կարող, համատարած է դիմադրությունը, ներքին դիմադրությունը, եւ դա ակնհայտ է։ Գումարած նաեւ արտաքին պատճառները կան, չէ՞, մենք հասկանում ենք, ինչքան էլ ասենք, չէ՞, բայց հայ-ռուսական հարաբերություններում խնդիրներ կան, եւ դա ազդում է Ռուսաստանա բնակներ գործի մեր հայրենակիցների, հա, ներդրումների այդպես նպատակների։ Կարող եք մանրամասնել, ինչ խնդիրներ կան եւ դա ինչպես է ազդում ռուսաստանաբնակ մեր հայրենակիցների ներդրումներին Հայաստանում։ Ռուսաստանը ավտորիտար երկիր է եւ Ռուսաստանի մեր հայրենակիցները, մուլտիմիլիոնատեր, միլիարդատեր հայրենակիցները, այնպես չի, որ լրիվ տիրապետում են իրենց գումարներին եւ կարող են ներդնել որտեղ ցանկանում են։ Եթե նրանք տեսնում են, որ հայ-ռուսական հարաբերություններում խնդիրներ կան, նրանք կգերադասեին չվտանգել իրենց կապիտալը եւ ներդրումներ չանել Հայաստանում։ Իսկ խնդիրը ո՞րն է։ Փորձանքից հեռու։ Խնդիրը ո՞րն է, որ չեն ցանկանում կամ զգուշանում են։ Զգուշանում են, որովհետեւ տեսնում են, որ հայ-ռուսական հարաբերությունների խնդիրը ո՞րն է։ Հայ-ռուսական հարաբերությունների խնդիրը ակնհայտ է։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, գտնվելով մի համակարգում, որտեղ ավտորիտար երկրներ են ըստ էության, եւ այստեղ աշխարհայացքային արժեհամակարգային տարբերություն կա։ Խնդիրը աշխարհական քաղաքական ուղղվածությունը չի։ Հայաստանի նոր կառավարությունը բազմիցս նշել է, որ մենք շարունակում ենք, հա, ամրապնդել հայ-ռուսական հարաբերությունը, ԵԱՏՄ եւ այլ եւ այլ, բայց ամեն դեպքում աշխարհընկալման խնդիրներ կան, աշխարհայացքային խնդիրներ կան, արժեհամակարգերի տարբերություններ կան։ Տնտեսական առնդառնալով Հայաստանի տնտեսական հնարավորություններին, արդեն նոր համակարգի կամ նոր իշխանությունների օրոք Նիկոլ Փաշինյանը հպարտորեն նշում է, որ այս տարի բյուջեի եկամտային մասը կգերակատարվի 40 միլիարդ դրամով, իսկ 2019 թվականի բյուջեն 18-ի համեմատ 144 միլիարդ դրամով է ավելի, այսինքն երկուսը միասին մոտ 180 միլիարդ դրամ կամ մոտ 370 միլիոն դոլար։ Սա մեծ առաջընթաց, մեծ ցուցանիշ է նոր իշխանությունների, կոռուպցիայի ստվերի դեմ պայքարող իշխանությունների համար։ Տեսեք, հեղափոխությունն է ինքը, այդպես միանշանակ չի, որ հեղափոխությունը լավ բան է, շատ ավելի լավ կլիներ, եթե էվոլյուցիոն զարգացում լիներ, չէ՞, բայց եթե էվոլյուցիոն զարգացման հնարավորություններ չկան, տեղի ունենում հեղափոխություն ստիպված։ Հայաստանում դա է եղել, այդ հեղափոխությունները կարող են ձախողվել, եթե դրանից հետո երկիրը ընկնում է ցնցումների մեջ, եթե կոպիտ ասած երկիրը ընկնում է փոսը,
Բայց կարող են նաև դա զարգացման հնարավորություն է հեղափոխությունը, կարող ենք մենք կարողանալ օգտվել այդ հնարավորությունից, այսինքն փոսը չընկնել, սկսել զարգանալ դանդաղ, թեկուզ դանդաղ, կարևորը փոսը չընկնել, այսինքն ինքը կամ դրական է, կամ բացասական հեղափոխությունը, լինում է նաև բացասական, մեր դեպքում դրական է եղել, կարևորը դա է, որ դրական է եղել, այսինքն թվերը, եւ այն, որ ոչ թե 800 միլիոն դոլարով, այլ 370 միլիոն դոլարով կարող է ավելացնել բյուջե եկամուտները, դա արդեն դրական է։ Տեսեք, Ուկրաինայում հեղափոխությունից հետո տնտեսական կոլապս եղավ, Վրաստանում նույնպես, Հայաստանում կոլապս չեղավ, ընդհանրապես աճի տեմպերը, մենք սպասում ենք, որ ավելի բարձր կլինեն տեմպերը, գուցե մեր սպասածից ավելի ցածր է, բայց աճի տեմպ կա, չէ՞, աճ կա, կոլապս չի, անկում չի, այսինքն մեր հեղափոխությունը ստացվել է, գուցե ակնկալիքները ավելի շատ էին, գուցե աճի տեմպերը պիտի ավելի շատ լինի, ես դրա համար եմ ասում, ես թվերին այդպես շատ ուշադրություն չէի դարձնում, որտեղ միտումն է կարևոր, եւ հետո գիտեք, շատերը կան, այսպես հիասթափված են, չէ՞, հեղափոխության արդյունքներից, հիասթափված են լինում նրանք, ովքեր հիացած են լինում ժամանակին, չէ՞, միջդեռ պետք չէր հեղափոխության արդյունքներով հիանալ, պետք էր ավելի պրագմատիկ մոտենալ եւ հասկանալ, որ շատ դանդաղ եւ տևական է լինելու զարգացումը, ինչեւ այսօր տեսնում ենք։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանն է։